Բարև ձեզ, Իրանք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք համահայկական գրողների միության նախագահ, գրականագետ, դասախոս Աբգար Ափինյանին։ Շնորհակալություն, պարոն Ափինյան, մեր հյուրավերը չմերժելու համար։ Համահայկական գրողների միության նախագահն եք, կմանրամասնեք ձեր գործունեությունից։ Մեր միությունը ստեղծվեց տարիներ առաջ, երբ արդեն ակնհայտ էր, որ հայ մշակույթում տեղի ունենում մեծ ցավալի, ես կասեի, ողբերգական խզում մեր ազգային արժեքներից։ Ակնհայտ էր, որ սկսվել է մեծածավալ գրոհ հայ մշակույթի դեմ։ Եվ այդ շարժումը արդեն 2018-ից տեղափոխվեց ուղիղ կառավարություն։ Այն մարդիկ, ովքեր ղեկավարում էին մեր երկիրը, պարզապես իրենց առջև նպատակ դրեցին ոչնչացնել հայ մշակույթի ոչին և էությունը։ Ինչ որ կերպ պետք էր արձագանքել դրան կամ պայքարել դրա դեմ։ Համահայկական գրողների միությունը ստեղծվեց հենց այդ նպատակով, ամուր կառչելու համար մեր ազգային արմատներից։ Ժամանակը ցույց տվեց, որ մենք իրավացի էինք, որ այդ քայլը կատարեցինք, որովհետև հիմա մենք քաղում ենք տարիներ առաջ գործած մեր սխալի պտուղները։ Մեր միության անդամները շատ չեն, Հայաստանում 5 տասնյակ գրողներ են անդամակցել մեր միությանը, ունենք բաժանումներ Հայաստանի բոլոր մարզերում և Սփյուռքում, աշխատում ենք խիստ լինել, որովհետև յուրաքանչյուր գրիչ բռնող դեռ գրող չէ։ Եթե դու հավատարիմ ես Հովհաննես Թումանյանի ավանդներին, եթե քեզ համար չափանիշ է Սիամանթոն, Չարենցը, Համոսահյանը, ապա այդ մարդը կարող է մասնակից լինել հայ մշակութային գրական կյանքին։ Սա մեր սկզբունքն է, որովհետև այլ արժեքների դավանող հեղինակները շատ շուտ ունակ էին նաև և արեցին, դավաճանեցին հայրենիքին։ Ես ունեմ շեշտել մի կարևոր հանգամանք, դավաճանությունը հայրենիքին առաջին քայլերը կատարեց հայ մշակույթի մեջ, և սա է մեր ողբերգությունը, որովհետև աստիճանաբար պատրաստվեցին հոգիներ, պատրաստվեցին անձինք, գիտեք, որ մշակույթը ամենից ներազդուն ուժն է հասարակական կյանքում։ Ոչ մի ուրիշ միջոցով դու չես կարող խեղել հոգիներ կամ բարձրացնել հոգիներ։ Ահա թե ինչու մենք առաջինն էինք, որ զգացինք այս պատուհասը, այս աղետը, որ մեզ սպասվում է, և այցելություններ, մարզեր, ժողովրդի հետ հանդիպումներ, միշտ ձեռքը պահել զարգերակին հայ զգայնության, սա համահայկական գրողների միության չափանիշն է եղել և գործունեության սկզբունքը։ Բացի այդ, մեզ շատ խորհուրդներ են տալիս հիմա մեր մարզերից, նամակներ են գրում Սփյուռքի մեր բարեկամները, ասացի բոլոր հայաշատ վայրերում համահայկական գրողների միությունը անդամներ ունի, և այսպես պիտի շարունակենք մեր աշխատանքը, հիմա մենք զգում ենք, որ մենք մեր հայրենիքին պետք ենք։ Ովքեր կարող են լինել ձեր անդամը։ Հիմնականում մենք ենք դիմում հեղինակներին, որովհետև գիտեք, ընտրության սկզբունքը Հայաստանում վարկաբեկված է, եթե մարդը ինքը ցանկանում է դառնալ միության անդամ, նա համապատասխանաբար նաև քայլեր է կատարում, այսինքն բարեկամներին գործուղում, պահանջում և այլն։ Հովհաննես Թումանյանի կանոնադրությունը, գիտեք, որ Հովհաննես Թումանյանը հիմնադիրն է գրողների միության, հայ գրողների Կովկասյան ընկերության հիմնադիրն է Թումանյանը, և նրա կանոնադրությունը մենք ընդունենք իբրև մեր կանոնադրություն։ Թումանյանի համար կարևոր չէր ստացված ձայները, ձայների քանակը, քվեարկությունը, որովհետև արժանավորի համար չեն քվեարկում, արժանավորին, ես կասեի, անգամ չեն էլ ընտրում, արժանավորը երևում է։ Ասենք, օրինակ, Ռազմիկ Դավոյանը մեզ համար ժողովրդական գրող է, սա մեր սկզբունքն է, և պետք չէ քվեարկել Ռազմիկ Դավոյանին մեծ կամ ավելի մեծ համարելու համար, սա է մեր սկզբունքը, և մինչև հիմա չենք սխալվել, որովհետև մեզ համար սա շատ կարևոր հանգամանք է, պիտի շեշտեմ, մեզ համար ջիրը չէ կարևորը, այլ հոգին ու սիրտը, որ տրոփում է գրողի մեջ, սիրտը, հոգին։ Մենք դա շատ արագ զգում ենք, որտեղ մարդն է կարևոր, ինչպես Թումանյանն էր գնահատում գրողին, մարդուն, մենք էլ այդպես ենք, Թումանյանին սովորելով, իբրև նրա աշակերտները գնահատում են գրողի, սա մեր չափանիշը։ Այսինքն գրիչը կարող է մի քիչ թույլ լինել, բայց լավ մարդ լինել և լինել ձեր անդամ։ Շատ լավ հարց էր, այո,
Պարտադիր չի, որ բոլորը լինեն հանճարներ, պարտադիր չի այսօր ունենանք Շիրազի, Պարուսևատի, Համոսահյանի մակարդակի գրողներ, բայց ասեմ, յուրաքանչյուր անձ կարող է մասնակից լինել գրական պրոցեսին։ Մեկը իբրև գրականագետ, մյուսը քննադատ, մյուսը կարող է կազմակերպել գրական միջոցառումներ, բոլորի առջև դռները բաց են։ Պայմանը մեկն է՝ լինել լավ մարդ, չուրանալ հող հայրենին, չդավաճանել ազգային ավանդույթներին, սա մեր չափանիշն է։ Չդավաճանելից խոսեցիք, վերջերս գիրք տեսավ Ժանտախտի Արնետը, որտեղ դու կառավարությանը և վարչապետին համատում եք Արնետների հետ, կմանրամասնեք։ Ասեմ, որ 2019 թվականի սկզբին փաստ օրաթերթի խմբագիր Արտակ Ճաղարյանը դիմեց ինձ, քանի որ ես ավելի քան 30 տարի զբաղվում եմ ժամանակակից գրականությամբ և կարող եմ ասել, ամեն ինչ գիտեմ ու բոլորին ճանաչում եմ, ինչ է կատարվում մեր մշակույթի մեջ առհասարակ, որպեսի շաբաթօրյա գրական էջը վարեմ թերթի և ներկայացնեմ ժամանակակից հայ գրողին, սիրով արեցի ու շատ լավ արդյունք տվեց այդ աշխատանքը, երկու և ավելի տարիների աշխատանք էր դա, և ընթացքում բնականաբար առիթ եղավ, ես էլ իմ պատմվածքները սկսեցի ներկայացնել թերթի շաբաթօրյա համարներում, 2019 թվականին գրվել են մեծ մասը պատմվածքների, որ զետեղվել են այս գրքի մեջ։ Իբրև մտավորական մարդ ես ուզում էի հասկանալ, թե ինչ է կատարվում մեզ հետ, որովհետև շատ-շատ անհասկանալի բաներ կային, հայտարարվում էին բարձր դեմոկրատական գաղափարներ, կյանքում տեսնում ենք դրանց ճիշտ հակառակը, խոսվում էր ուրճացած պետական ապարատի մասին, կյանքում մենք տեսնում ենք ճիշտ հակառակը, եւ մեքենաները ավելացան, եւ հավելավճարներ տրվեցին, եւ պարգեւավճարներ տրվեցին, այն դեպքում, երբ հայրենասեր հայ ժողովրդը սահմանամերձ գյուղերում ուղղակի սովահար վիճակում է, ծանրագույն վիճակում է մեր ժողովուրդը, ու փորձեցի մաս առ մաս հասկանալ այս սոսկալի ժամանակը, որի մեջ մենք ապրում ենք, այսինքն ամեն մի պատմվածք մի դրվակ պիտի բացեր, մի հատված պիտի բացեր, մի վարագույր պիտի բացեր մեր կյանքի։ Հետո երբ մեկտեղեցի այդ պատմվածքները, անգիրքը գրվել է 2019-ին, տպագրվել է 2020-ին, երբ մեկտեղեցի այդ պատմվածքները, ես հասկացա, որ սա է իմ կարծիքը մեր ժամանակի մասին, ու արդեն և գրախանութներում ենք դրել գիրքը և իմ բարեկամները արդեն ունեն այս գրքից, արձագանքները շատ դրական են, որ ինձ համար շատ զարմանալի է, որովհետև այդպես միանգամից գրական աշխարհում դրական խոսքեր չես լսի, և լավ է, որ այդպես է, ես կողմ եմ այդ խիստ վերաբերմունքի, այն կարծիքին են ընթերցողները, որ գիրքը արտահայտում է մեր ժամանակի այդ մեծագույն ողբերգությունը, և այստեղ գիրքը գրելիս իմ հոգում, իմ հոգեպատկերի վրա առաջանում են անթա սիմվոլներ, Արնետի խորհրդանիշը ծնվեց հենց այդ ժամանակ, որտեղ ես տեսնում էի, որ ինչ-որ մեկը կրծում է մեր գոյության հիմքերը, մեր պետությունը ոչնչացնելու, մեր բանակը ոչնչացնելու, բացահայտ ծրագիր է իրականացվում, այդպես ծնվեց Արնետի խորհրդանիշը, ուրախ եմ հիմա շատերն են այդ խորհրդ սիմվոլը օգտագործում, Արնետի մասին շատ են խոսում, դա իհարկե կապ չունի իմ գործի հետ, բայց ուզում ասել, որ ես ժամանակի շունչ զգացի, և այդ նույն Արնետը, որը 2018-ին խաբեությամբ գրավեց վարչապետի աթոռը, այդ նույն անձնավորությունը իր հետ բերեց նաև մի մեծ բանակ հիմարների, այդ պատճառը, որ գրքի կազմի առաջին էջին հիորին բոսխ հիմարների նավը, այսօր իրավիճակ այնպիսին է, որ մեր նավը ղեկավարում են հիմարները, և մենք պետք է կարողանանք որքան հնարավոր է շուտ ազատվել նրանցից։ Ժողովուրդը, երբ որ վերածվում է ամբոխի, դա արդեն վտանգավոր է։ Անպայման վտանգավոր է, ուղղակի ես հիմա առիթը պիտի օգտագործեմ մի կարևոր հայտարարություն անեմ, ես թումանյանական եմ, իր երեխան, իր աշակերտ ինչպես կուզեք, և ինձ համար չափանիշը միայն Հովհաննես Թումանյանը, ինչի մասին ինձ հատտակ, ես նախ պիտի մտապատկերում նայեմ մեր հոգևոր հորը, նոր պատասխան տամ, շատ հաճախ իմ կարծիքները չեմ ասում, այլ ինչ-որ ինքը երկնքից մեզ հուշում է, հղում է, գիտեք, ես ժողովրդին երբեք չեմ մեղադրում, որտեղ ժողովրդը միշտ ճիշտ է, սխալվում են ղեկավարները, որ մեր նավը վարում են սխալուղությամբ, և պիտի ասեմ անկեղծորեն, որ մենք շատ հարցերի պատասխաններ կգտնենք, եթե ժողովրդի տված հարցումներին
փորձենք ինքներս պատասխանել։ Ժողովուրդը շատ հարցեր ունի եւ այդ հարցերին պիտի փորձենք պատասխանել, ահա թե ինչու առաջիկայում նպատակ ունեմ կազմակերպելու միջոցառումներ, որոնց ընթացքում ոչ թե պիտի բավարարվենք կառավարությանը քննադատելով միայն, այլ փորձենք պատասխանել ժողովրդի մեջ եղած հարցականներին։ Դա շատ էական, իրավիճակը կտրուկ փոխվելու է։ Ժամանակին տարաձայնություններ եք ունեցել Նարինե Թուխիկյանի հետ, կմանրամասնեք։ Գիտեք, ասեմ անկեղծորեն, այն մարդիկ, ովքեր հայտնվեցին իշխանության մեջ, ես իրենց մի բառով կկոչեմ մանկուրտներ։ Նրանք շատ արագ մոռացան ով են, որտեղից են եկել, ինչ ընտանիքում են մեծացել։ Նարինե Խաչատուրյանի կամ Թուխիկյանի հետ մի քանի անգամ հանդիպել ենք այս ընթացքում, երբ որ ինքը զբաղեցնում էր փոխնախարարի պաշտոնը, բարեբախտաբար հիմա չի զբաղեցնում, եւ ես իր մեջ նկատեցի մի սառը օտարոտի հայացք մեր մշակույթի հանդեպ։ Ինքը լինելով փոխնախարար, մի այնպիսի անտարբերություններ հանդես բերում այն ցավոտ պրոցեսներին, որ ես ապշել եմ, որտեւ ես իր մայրիկի ամենամոտ ընկերն եմ եղել։ Աննա Պետրոսյանի մասին է խոսքը, որ ում հետ պատվական անձնավորություն, ազգային մտածողություն ունեցող գրող, ում հետ միասին 90-ական թվականներին Հայաստանի գրողների միությունում, երբ ես 5 տարի ղեկավարում էի Հայաստանի գրողների միությունը, ստեցեցինք առասպելի դպրոցատրոն, սքանչելի գործեր արեցինք մենք։ Հետո դրան հաջորդեցին Աննա Պետրոսյանի հայոց պատմությանը վերաբերող հրաշալի հատորները, իր դուստրը անմիջապես ուրացավ ընտանեկան այդ ավանդույթը, որի գրողը պիտի լիներ ինքը։ Ուրացավ նաև այն, որ ինքը ղեկավարել է Թումանյանի թանգարանը։ Դա է հետաքրքիր ամենը։ Սա սարսափել, եթե որոշ փաստեր իմանում ենք, արդեն այնքան էլ տարօրինակ չի թվում դա, որովհետև մարդիկ պատմում են, թե ինչպես ինքը ընտրվել Թումանյանի թանգարանի տնօրեն եւ ում է հաղթել մրցույթում։ Հաղթել է ամենանշանավոր Թումանյանագետին, Սուսաննա Հովանեսյանին, որը բազմաթիվ հատորներ ունի ու լավագույն մասնագետն է այսօր Հովանես, ուրեմն լավագույն մասնագետը Թումանյանի թանգարանի տնօրեն չի ընտրվում, ընտրվում է մի ժուռնալիստ, որին ոչ ոք չի ճանաչում։ Իսկ ինչ սկզբունքներով է եղել այդ ընտրությունը։ Ես որևէ բան ասել չեմ կարող, բայց այդ հարցը պիտի քննվի, որտեղ ակնհայտ է անարդարությունը, երբ ասենք Թումանյանի թանգարանը ղեկավարում էին Թումանյանի ընտանիքը։ Այդ ժամանակ լավագույն գրականագետները թանգարանից դուրս չէին գալիս։ Լավագույն գրքերը Թումանյանի մասին ակադեմիկոս Էդվարդ Ջրբաշյանը ստեղծել է այս թանգարանում, եւ այսօր թանգարանը նշանավոր Թումանյանագետների նկարները կան, դա մեր տունն է եղել։ Ես մի առիթով դիմեցի թանգարանի տնօրենին, Նարինեին, այն ժամանակ, եւ մերժում ստացա, որ գրականագետներ, գրողներ մտնեն թանգարան, մեր արշավ դռները։ Ինչու՞։ Այս է էլ հարցը, որ հետո մենք կպարզենք, որովհետեւ կարծում եմ, որ ինչ որ ծրագրված թշնամանք է եղել մեր մշակույթում հայկականի դեմ։ Թուխիկյանի հետ ուրիշ մի հանդիպում եղավ մշակույթի նախարարությունում, երբ հարց առաջացավ Հայաստանի ազգային գրադարանի վերաբերյալ, եւ ինձ հանդիմանեց Նարինե Խաչատուրյանը, թե ես ինչու եմ կապ հաստատել Հայաստանի ազգային գրադարանի, որի լավ ընթերցողն եմ ու սիրում եմ այդ գրադարանը, եւ Ռուսաստանի գրադարանային ազգային ցանցի միջև։ Այսինքն հակառուսական մոտեցումը։ Ակնհայտ, ինքը բացահայտ ասաց, որ պատվաբեր չէ Հայաստանի համար մշակութային կապը Ռուսաստանի հետ։ Հիշեցնեմ, որ նույն անձի նախաձեռնությամբ նաև քննարկում էր ռուսական հեռուստալիքները Հայաստանում փակելու հարցը, երբ ինքը պատգամավոր էր, արդեն ակնհայտ է, որ իրենք դարձել էին մանկուրտներ եւ կատարում էին թուրքական, ադրբեջանական ինչ-որ մի ծրագիր, որը հետագայում, նույնիսկ եմ ասում, կպարզվի, բայց բոլոր դեպքերում դեմ գնալ Թումանյանին չի կարելի։ Չէ՞ որ Թումանյանն էր միշտ պնդում, որքան Ռուսաստանը ուժեղ, այնքան ուժեղ նաև Հայաստանը, մենք դաշնակիցներ ենք։ Ու ես տեսել եմ, ինքս տեսել եմ, թե ինչ խարգանքով են վերաբերվում ռուս մերգործընկերները մեր ժողովրդի նկատմամբ 2015 թվականից սկսած։ Համահայկական գրողների միություն սերտ գործակցություն ու կապեր հաստատեց Ռուսաստանի գրողների միության հետ։ Մենք տարիներ շարունակ փոխադարձ այցելություններ ենք կազմակերպել, մի քանի ֆիլմեր ենք նկարել մեր բարեկամության մասին, շատ մեծ ծավալի գործ է արել։ Դիմեցի, որ կառավարությունը մի հարցով մեզ աջակցի, որովհետև
Համշտաստանի գրողների միությունը դրամաշնորհ էր ստանում այդ ծրագրի համար, որը իրականացնում էր։ Ոչ միայն մեր կառավարությունը կտրականապես մերժեց, այլև անգամ վարչապետը հրաժարվեց ողջույնի խոսք գրել այդ կարևոր մշակութային միջոցառման համար։ Այսինքն հստակ ենք ցույց են տալիս, եթե Ռուսաստան, ապա պատասխանը ոչ է։ Մենք դա չենք ընդունում։ Մենք դա չենք ընդունում, որովհետև այս պատերազմը ցույց տվեց, թե ով է մեր դաշնակիցը։ Ինչու են մեղադրում, որ ուշ հասավ ռուսը, եթե մենք 2.5 տարի արհամարեցինք հենց նույն ռուսին։ Դուք արդեն ձեր հարցի մեջ պատասխանը տվեցիք, ռուսը ուշ չի հասել, պարզապես մեր երկիրը հետա։ Թե մեղադրում են, որ ուշ հասավ, շատ են մեղադրում։ Շատ սխալվում են, ես կուզեմ այդ մեղադրողներից մեկի հետ անձամբ զրուցել, որովհետև Հայաստանը իր դռները փակել էր մեծ իր բարեկամի արչև։ Ես նույնիսկ Ռուսաստան չեմ ասի, մենք բարեկամներ ենք, ես իմ աչքով եմ տեսել, եւ 4 տարի շարունակ եւ ինձ են հրավիրել, եւ ֆիլմեր են նկարել, սրտանց ուզում էին սերտացնել հարաբերությունները, մեր որտեղ տեսնում էին, որ վատ բան է կատարվում մեր միջև, բայց Հայաստանի պատասխանը ոչ էր բոլոր առումներով։ Վարչապետը դիմել է Ռուսաստանին աջակցության խնդրանքով, չի դիմել, պաշտոնական դիմում չի եղել։ Միայն պատերազմի վերջին օրերին հայտարարեց, որ ինքը դեմ չէ խաղապահների ներկայության այդ Ղարաբաղում։ Արդյունքը ակնհայտ է, նույնիսկ այստեղ վեճեր չեն, թեպետ եթե հարցեր լինեն, այդ հարցին սիրով կարելի է պատասխանել, որովհետև ոչ մի հիմք չունեն այդպես մտածելու։ Մենք մեր երկրի տերը չեղանք։ Եվ նաև նորից ուզում եմ հնչեցնել, ես պիտի խնդրեմ իմ գործընկերին չօգտագործել պարտություն բառը։ Հայ զինվորը չի պարտվել, հայ զինվորը հզոր է, մենք միշտ Թուրքին հաղթել ենք, մենք միշտ Ադրբեջանցուն հաղթել ենք, ամենուր դա նկատվել է բոլոր ճակատամարտերում, եթե պարտություն, ապա մեջ դավաճան որոնեք։ Կարսի հանձնումը ձեզ օրինակ, Արցախյան այս վերջին պատերազմը ձեզ օրինակ, որովհետև մեր տղերքը հաղթել էին։ Եվ ես նույնիսկ հոկտեմբերի վերջին, երբ հրապարակվեց քարտեզը, հավանաբար դուք հիշում եք, որ այնտեղ նաև նշված էր, որ հատվածներն են գրավվել։ Այդ պահին անգամ երկուցե շատերի համար ցավ էր, իսկ ինձ համար ուրախություն էր, մենք հաղթել ենք շատ ճնչին մի հատված հյուսիսում, եւ հարավում որոշ հատված, որ գրավել էին, դա Հայաստանի հաղթանակն էր։ Դրան հաջորդեց կապիտուլյացիոն պայմանագիրը եւ թուրքերի ազատ երթը, ուղղակի մեքենակշելով նրանք մտել են Շուշի։ Ոչ մի պաշտպանություն չի եղել, պաշտպանական շերտեր մենք ունեցել ենք, հարավում 5 պաշտպանական շերտ, առաջինը ճեղքվեց, մենք մեր զինվորները պիտի տեղափոխվեն երկրորդ, երրորդ, չորրորդ ու հինգերորդ էլ է եղել։ Այդ շերտերը չեն պաշտպանել հայրենիքը, որպեսզի ճանապարհը ազատորեն բացեն, մոտոցիկլետով ադրբեջանցիները մտնել են Շուշի։ Ահա թե ինչու նորից եմ կրկնում, պիտի հզորացնենք հայոց բանակը, հայոց ոչին, ես չեմ կոտրվել, թեպետ նոյեմբերի 9-ից հետո ես դիշերները չեմ քնել, անկեղծորեն եմ խոստում, շատ ծանր տարա այդ ամուր, դեռ ես պարտության սովոր չեմ։ Եվ մեր գրական աշխարհը, որ ավանդույթներով է սնվում, մենք միայն հաղթանակ ենք ճանաչել։ Իմ ոչ գիտակցական կյանքը Արցախյան հաղթանակի լույսով է լուսավորված։ Ես այդ մարդը չեմ, որ այս խայտարակությունը տեսնեի, ու ավելացնեմ նաև, որ այս խայտարակությունը ընկնում է մեկ մարդու վրա՝ Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմակիցները։ Նրանք բոլորը պիտի պատասխան տան, նրանք բոլորը իրենց պարգևավճարները հետ են վերադարձնելու, աշխատավարձերը հետ են վերադարձնելու, որտեղ իրենք կարծում եմ Անգլիայից, Ադրբեջանից ահագին գումար ստացած կլինեն։ Այդ ամեն ինչը պիտի հետ վերադարձնեն, մեր բյուջեն պիտի համալրվի, որտեղ այնքան շատ գումար է մսխվել, որ կարող էինք հարյուրավոր անօթաչու թրջող սարքեր առնել եւ հաղթական զինվորը բարձրացնել հաղթական դրոշակը ի պատիվ հայոց հերթական հաղթության։ Մենք հաղթել էինք այս պատերազմում, եւ ահա միայն դավաճանի ներկայության պատճառով պատերազմը այդպիսի ողբերգական ելք ունեցավ։ Դավաճանի պիտակով ապրելը դա ավելի սարսափելի է, քան գիտեք, անշուշտ մարդու համար, բայց ես կասկածներ ունեմ, որ այն երևույթը, ում մասին մենք խոսում ենք, մարդկային հատկանիշներ ունի, որտեղ ամոթը մարդկային է, կորստի ցավը մարդկային է, բայց ազգային ժողովի ճակերտավոր պատգամավորը ասում է, բարբախտաբար մենք քիչ կորուստ ունեցանք,
Եվ այդ կորուստը 4 թե 5 պատգամավորներն են, որ լքել են իրենց խմբակցությունը։ Այս էր հայության կորուստը, սա պատգամավոր է, կներեք իհարկե։ Կներեք, եւ վերջին շրջանում մի ցավալի բաներ եմ նկատում, ու ինչի մասին ես ունեմ խոսել, բոլորը օգտագործում են իշխանություն, բարու շատ սխալվում են։ Ոչ ռուս քաղաքական գիտության մեջ, ոչ եվրոպական, ֆրանսիայի կամ արևմտյան քաղաքական զրույցներ, իշխանություն բառը չի գործածվում։ Իշխանություն բառը մեկ դեպքում կարելի է օգտագործել, երբ խոսում ես ժողովրդի մասին, որտեղ սահմանադրությամբ գրված է Հայաստանում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Իսկ մենք խոսում ենք դավաճանի մասին, ասում մեր իշխանությունը, մենք խոսում ենք ոչինչ չարած կոճակ սեղմող պատգամավորներ, դա իշխանություն չի։ Օգտագործեք կառավարություն բառը, իշխանությունը ժողովրդինն է, ժողովուրդը ասում է ոչ դավաճանություն, դավաճանությանը։ Այս է իմ խնդրանքը, եւ նաեւ պիտի ավելացնեմ, որ այս հարգալից բանավեճերը, որ վերջին շրջանում են, ուղղակի ինձ հունից անում են, պետք է ոչ թե հարգալից բանավեճ դավաճանների հետ, այլ պետք է կտրուկ դրվածք հարցի, հստակ անզիջում ու աններող։ Դուք, ահա, սա եկալ, սա ձեր դեմքն է, ձեզ ներում չկա։ Եվ միակ հարցը, որ տալիս ենք, երբեք հեռանալու այդտեղից։ Այս է վերաբերմունքը լինելու, ես խնդրում եմ իմ գործընկերին կտրուկ լինել այս հարցում, այլապես անիմաստ այս խոսակցությունը ժամանակ են ձգում եւ մեզ հասցնելու են մի ճղճի միջավայր, որը մեզ համար չէ։ Ինչպես եք վերաբերվում ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ նախաձեռնությանը։ Ես մասնակցել եմ այդ համաժողովին, ընտրվել եմ խորհրդի անդամ, մեծ սիրով եմ վերաբերվում, եւ անկեսորեն ասեմ, այն ծանր հարվածը, որ դավաճանները տվեցին մեր ամեն ինչին, մեր բոլոր հասարակական ճանչի բոլոր ոլորտները փորձել են ոչնչացնել, մեր մշակույթը փորձեցին ոչնչացնել։ Տեսեք, ես մի փոքրիկ օրինակ բերեմ, ինչպես նշվեց Հովհաննես Թումանյանի 100-ամյակը 1969 թվականին։ Ուրեմն հսկայական թվով գիտական հետազոտություններ, ես նույն ժամանակ չունեմ թվարկել, միայն ասեմ, որ Ջրբաշյանի, Թումանյանի բալլադները ֆունդամենտալ գիրքն է տպագրվել Թումանյանի 100-ամյակին, մի քանի գրքեր, Լևոն Հախվերջյան եւ այլ գիտնականներ, Մագդա Ջամփոլադյան, հրաշալի հատորներ են տպագրվել։ Իսկ ինչպես նշեցինք մենք Թումանյանի 150-ամյակը այսօրին, դու կարող ես մեկ գիտական աշխատության անդալ, չկա այդպիսի բան։ Բայց դու գիրք եք ուզել հրատարակել։ Ես այո, ես ներկայացրեցի մեր միությունը, ներկայացրեց Թումանյանի աշխարհայացքը գիրքը, որ մերժեցին Նարինե Թուխիկյանը եւ իր հանձնաժողովը, մերժեցին այդ գիրքը, եւ մերժում գիտեք, ձեր գիրքը չի դիտարկվել անգամ։ Սա սրանց Թումանյանի թանգարանի տնորեն, այո, ամենազգային բանաստեղծի թանգարանի այդպիսի վերաբերմունք ունի, իհարկե այդ պատասխանը ստվեց իր ստեղծած հանձնաժողովի ներկայացուցիչը, բայց ես իրեն ասել եմ եւ պիտի անկեսորեն ասեմ, որ հատկապես մշակույթի ոլորտը աղետալի ձևախեղումների ենթարկեց Նարինե Խաչատուրյանը, որովհետեւ հանձնաժողովները են ստեղծում մեջը ոչ մասնագետներ, ու երբ որ բողոք եղավ, հիշում եք, հուզանք եւ զանգ այլանդակության հետ կապված, երբ որ մի քանի կապույտ ներկած աղջիկներ ուղղակի գոռում, ճչում, հաչում էին անցորդների վրա մետրոն, դա սարսափելի էր, 3 միլիոն դրամ կառավարությունը հատկացրեց դրան։ Հետո մարդիկ բողոքեցին, այս ի՞նչ հանձնաժողով է, ասացին, հանձնաժողովների անդամները ասում են, մենք չգիտենք, մենք տեղյակ չենք։ Հասկանում եք ինչպես է կատարում։ Երբ Նարինե Խաչատուրյանին հարցնում է, այս ինչ է, դե մենք չենք կարող, հանձնաժողովն է որոշել։ Հանձնաժողովն էլ տեղյակ է, ես էլ շատ լավ գիտեմ, թե ինչպես էին նրանք մանիպուլյացիոն գործողություններով հանձնաժողովների որոշումները վերափոխում եւ այլն։ Դրամաշնորհների հարցը խայտառակ ձևով, դրամաշնորհներ տրվում էին ամենաանբովանդակ երևույթների, թշնամական, հայրենասիրական թեմատիկան մեր մշակույթից փորձեցին արմատախիլ անել, դրա փոխարեն տպագրվում էին դիասերը ջիրքը, թե ինչպես պետք է դիակ սիրել, տեսեք ինչ արժեքներ են բերում Հայաստան, դրամաշնորհ տվեցին Նարա Վարդանյանին, որը ջիրք է գրել, թե ինչպես է սեռական հարաբերություններ հարազատ հոր հետ, հասկանում եք ինչ էին ուզում բերել, եւ երբ որ Արայիկ Հարությունը խոսում էր նոր աշխարհընկալման, նոր կրթության մասին, գուցե իրենց աշխարհընկալում այդպիսին է, այդպես հենց սա էին ուզում արմատավորել Հայաստանում, եւ ժողովուրդը դա կտրականապես մերժեց ամեն ինչը իրենց կատարած անընդունելի
կարելի է։ Մի բանաստեցուհի ճանաչվեց Հայաստանի լավագույն բանաստեց, որ ամբողջ ճանքում գրքեր է գրել իր սեռական օրգանի մասին, սա Հայաստան չի, հավատացնում եմ ձեզ։ Ես ամաչում եմ, մանրամասները չեմ կարող հայտնել հաղորդման ընթացքում, բայց թող ժողովուրդը իմանա, որ կատարվել է մեծ հանցագործություն հայ մշակույթի դեմ, բարեբախտաբար ժողովուրդը չընդունեց։ Եթե դուք ինձ հարց տաք, թե ժողովրդի վրա ազդել է, բացարձակապես, ժողովուրդը չի ընդունում այդ ձևախեղանքները, և պետք է ամեն ինչ անենք, որ մաքրենք։ Մեր ավջան ախորները մի մեծ ավել ենք վերցնելու, ցախավել ենք վերցնելու, և մաքրենք, և այդ աղբը Հայաստանից պիտի անհետանա, ոչ մի զիջում, ոչ մի զիջում դրանց հետ, նոր Հայաստանում պիտի թակավորեն Թումանյանը, Համոսահյանը, նարեկացին, ու պատահական չի, որ հենց իրենք էլ հրճակեցին, հաղթել նարեկացուն, մոռանալ նարեկացուն, այսովքեր են եկել Հայաստան, այս ինչ են ես մարդիկ ուզում, հաղթել նարեկացուն կլինի, մոռանալ նարեկացուն կլինի, ովքեր եք դուք, այս սա է հարցը, որ մենք պիտի տանք, և ամբողջ մեր մտավորականությունը այսօր համախմբված է մեկ գաղափարի շուրջ, փրկել հայրենիքը, և դա կկարողանանք անել Ռուսաստանի հետ միասին, որտեղ դուք այդ հարցը տվեցի, ես փորձեցի ընդհանական պատասխան տալ, ես մասնակցել եմ այդ համաժողովին, ընտրվել եմ խորհրդի անդամ, Ռուսաստանի օգնության պաշտպանելով մեր անկախության ատրիբուտները, մենք մեր բարեկամ Ռուսաստանի հետ պիտի կարողանանք շատ-շատ կորցրածը հետ ենք բերելու, վերականգնելու ենք մեր բանակը, մեր մշակութային արժեքները պաշտպանելու ենք, ահա է մեր նպատակը, մեր պայքարի նպատակը սա է։ Չգիտես ինչի բացասական արձագանքներ էլ եղան այդ համաժողովից։ Ես պիտի խնդրեմ, որ հետագայում այդ արձագանքները արձանագրենք դուք, ես, բոլորս, որովհետև մեր ժուրնալիստիկայի ամենամեծ սխալը այն եմ համարում, որ ընդհանրական ժուրնալիստիկա է, հարցը պիտի կոնկրետ գրվի, հարցը պիտի կոնկրետ հնչեցվի, ոնց որ ես պատասխանեցի ձեր հարցին, որ Նարինե Խաչատրյանը ասաց, որ Ռուսաստանի հետ հարաբերությունը պատվաբեր չէ Հայաստանի համար, հստակ է, այսպես հստակությամբ, ովքեր են դեմ, ինչ են կոնկրետ ասում։ Լիզա Ճաղարյանը, Վահան Արծրունին, ջերում ես կարդացել եմ, որ զավեշտալի ձևով են արձագանքում այդ ամենին, իրենք չեն մասնակցել, իրենք գաղափարից ոչինչ չգիտեն, բայց արձագանքում են այդպես։ Այո, հետևաբար, իրենց արձագանք… Ունենալով հարգանք իրենց նկատմամբ, թող իրենք էլ իմանան, մասնակցեն, նոր քննադատեն։ Այո, և այդ հարցերի պարզաբանումները աշխատեք ձեր հեռուստաընկերությամբ տալ, կոնկրետ ինչ են քննադատել, և ամեն ինչին պիտի պատասխանել։ Ասենք օրինակ, այս ժողովրդի մեջ շատ է տարածված այն միտքը, որ նախկինները պիտի չվերադառնան, դա առանձին քննարկման առարկա է, որը ես կազմակերպելու եմ, ինչ է հասկանում ժողովրդը նախկին ասելով, և ինչու պիտի նրանք վերադառնան կամ չվերադառնան, սա քննարկման հարց է, մտավորականությունը հենց նրա համար է ստեղծված է, որ քննարկի այդ հարցեր, մենք այս աշխատանքը չենք կատարել, շատ ցավով եմ ասում, սա մեր մտավորականության մեղքն է, ես պիտի փորձեմ դա անել, որ կետ առ կետ ժողովրդի մեջ եղած բոլոր հարցերին պատասխան տամ, ի նպաստ մեր նոր պետականության, որտեղ ես հավատում եմ Հայաստանի համար, ուժեղ Հայաստան, բարեկամ Ռուսաստանի հետ, ես ինքս տեսել եմ այդ բարեկամությունը, խանտի մասից չի, մարզում եմ եղել, Սուրգուտ քաղաքում եմ, դուք տեսեք ինչ սիրո հրավառություն է մեր հանդեպ, ինչ լավ վերաբերմունք է հայերի հանդեպ, խորացնեք այս բարեկամությունը, ինչու թշնամանք, ինչու մեզ զրկենք մեր աջակցից, կառավարությունը, ազգադավ կառավարությունը հենց դա էլ արեց, մեզ զրկեց մեր բարեկամից, հետո մենք նայեցիք, աշխարհում մենք բարեկամ չունենք, չունենք իսկապես, այս սա է ոչ մեկը, ոչ Ամերիկան, ոչ Ֆրանսիան, բացի բարի խոսքերից, ոչինչ չասացին մեր հասին, ինչպես 1915 թվականին, ու խելացի լինենք, ես սիրով կաշխատեմ հայ-ռուսական բարեկամության խորացման ուղղությամբ, վստահեցնում եմ ձեզ, դրանից միայն քաղցր պտուղներ ենք մենք ունենալու, ես մասնագետ եմ, ես պատմաբան եմ, ես գիտնական եմ, իմ ամբողջ կյանքում հազարից ավելի գիտական հոդվածների հեղինակ եմ, 15 գրքերի հեղինակ եմ, որոնցից 15-րդը այս լավ ընդունելություն գրած հատորն է, ինչի համար ես ուրախ եմ, ես մասնագետ եմ, իսկ այս հարցը մասնագետների հարց է, կներեք, ասենք չի կարի տանը նստել, ոչ մի բան չիմանալով կարծիք հայտնել, ամեն մարդ բերան ունի,
բայց ամեն բերան չի, որ խոսելու համար է։ Ահա թե ինչու լավատեսորեն դրամադրվեն և փորձենք մեր վատ վիճակի մեջ հայտնված հայրենիքը դուրս բերել այս ցեղից։ Մի բան ակնհայտ է, այսօրվա կառավարություն ամեն ինչ անելու է մեզ ներքև ընկղմելու, ցեղի մեջ ընկղմելու համար, ամեն քայլ ուղղված է դրան։ Մշակույթ, տնտեսություն, արդարադատություն, սահմանադրական դատարանի հետ ինչ արեցին, մեր պարծանք Երևանի պետական համալսարանի հետ ինչ արեցին, ես ինքս այդ համալսարանի ուսանողն եմ եղել, դասախոսը, մեծագույն երջանկություն է կապ ունենալ մի համալսարանի, որին բարձր էին դասում ավելի քան Սորբոնը, ու հիմա տարիներ շարունակ ղեկավարություն չունի, դիտավորյալ չունի ղեկավարություն։ Ահա թե ինչու սապ։ Եկեղեցուն էլ կպան։ Եկեղեցու հարցակում հայ առաքելական եկեղեցու վրա, այո, այս ամեն ինչը ցույց տալի հստակ մի բան, որ այս մարդիկ ունեն ծրագիր։ Մենք էլ ունենք ծրագիր, եթե սրանք ծրագիր ունեն, մենք հայերս էլ ունենք ծրագիր, եւ մենք հավթելու ենք իրենց, արդեն հավթել ենք, որտեղ ժողովուրդը մեզ է ընդունում։ Երբ ես դուրս եմ գալիս փողոց, 600 ոստիկան հետս դուրս չեմ բերում, բայց այն մարդը, ում մասին խոսում ենք եւ ում մասին գրված է այս գիրքը, իր հետ դուրս է բերում հարյուրավոր ոստիկանի հարազատ ժողովրդի հետ մեջ քայլելու համար, երաբլուր գնալու համար ոստիկան են տանում։ Էս ի՞նչ նորություն է Հայաստանի համար։ Սա նշանակում է, որ այս կառավարությունը մերժված է։ Հիմա խնդիրը մեր մտավորականությանն է, ես շատ հարգում եմ մեր հուսակցություններին, բոլոր իրենց դերը կատարել են, բայց գիտեք, նոր կառավարություն կազմելու, երկիրը վերափոխելու, նոր շեշտադրումներ հստակեցնելու մեջ մտավորականության ներկայությունը պարտադիր է։ Եթե նախկինում մեր արած գործին նայեին, ասենք մենք ինչ էինք պահանջում մեր արտաքին քաղաքականության մեջ Նախիջևանի հետ կապված, մենք ունեինք տեսակետ, Արգամ Այվազյանը ուներ տեսակետ, ես ինքս շատ հաղորդումներ եմ վարել Արգամի հետ, կառավարությունը չէր լսում մեզ, ահա թե ինչու այս դատարկ վիճակը, որը առաջացավ։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Մեր հյուրն էր համահայկական գրողների միության նախագահ, գրող, գրականագետ, դասախոս Աբգար Ափինյանը։